Այսօր ուսումնասիրելու ենք օթերևութաբանական ամենաառեղծվածային երևույթներից մեկը՝ գնդային կայծակները, եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Գնդային կայծակներն առաջանում են ուժեղ ամպրոպների ժամանակ։ Ամպրոպ կոչվում է այն երևույթը, երբ դիտվում է կայծակ, որն ուղեկցվում է ուժեղ որոտով։ Ամպրոպային երևույթները ձևավորվում են հզոր կույտ անձրևային ամպերում, որոնց առաջացման հիմնական պատճառը օդի վերընթաց հոսանքներն են։ Արեգակիչ արագայթները ընկնելով երկրի մակերևույթին սկսում են ինտենսիվ տաքացնել։ Օդը շփվելով տաքացած երկրի մակերևույթի հետ նույնպես տաքանում է, ընդարձակվում, թեթևանում եւ սկսում է բարձրանալ դեպի մթնոլորտի վերին շերտեր։ Մթնոլորտի վերին շերտեր բարձրանալիս օդային հոսանքը իր հետ բարձրացնում է նաեւ ջրային գոլորշիներ, որոնք ըստ բարձրության սարճում են, առաջացնելով հզոր կույտ անձրևային ամպեր։ Այդ ամպերը ունենում են զարգացման 3 փուլ՝ ամպի զարգացման սկզբնական փուլ, առավելագույն զարգացման փուլ եւ քայքայման փուլ։ Ամպրոպային ամպերը դրանք ջրային գոլորշիների, ջրի, սառցեբյուրեղների գերհզոր կուտակումներ են մթնոլորտում, որոնց ուղղաձիգ հզորությունը կարող է հասնել 10-ից 12 կիլոմետրի։ Տարվատակ ժամանակահատվածում նրանց գագաթային հատվածում օդի ջերմաստիճանը սովորաբար տատանվում է -40-ից -50 աստիճանի սահմաններում, իսկ հիմքում լինում է 0-ին մոտ։ Ամպրոպային ամպի ձևավորման եւ շարժման ժամանակ ամպի տարբեր հատվածներում կուտակվում են դրական եւ բացասական լիցքեր, որն էլ առաջացնում է պարպում եւ կայծակ։ Կայծակի ժամանակ օդը տաքանում է մինչեւ +3000-ից +4000 աստիճանի, ինչի հետևանքով առաջ է գալիս օդի պայթյուն, առաջացնելով որոտի ձայնը։ Կայծակը էլեկտրական լիցքերի պարպում է, որը տեղի է ունենում տարանշան լիցքերով ամպերի կամ ամպի եւ երկրի մակերևույթի միջեւ։ Բնության մեջ առանձնացում են կայծակի 3 տիպ՝ գծային, ոչ գծային եւ գնդային։ Գնդային կայծակի մասին առաջին հիշատակումները դեռևս սկսվել են 6-րդ դարից։ Նրա գոյության վերաբերյալ ներկա պահին կան հազարավոր նկարներ եւ տեսանյութեր, սակայն գնդային կայծակի առաջացման վերաբերյալ դեռևս չկա վերջնական գիտական եզրակացություն։ Գնդային կայծակը հիմնականում ունենում է գնդաձև տեսք, սակայն հանդիպում է նաեւ էլիպսաձև, տանձաձև կամ աստղաձև տեսքով։ Գնդային կայծակը կարող է ունենալ մինչեւ 1 մետր տրամագից։ Եթե սովորական կայծակի տևողությունը տևում է վայրկյաններ, ապա գնդային կայծակի գոյության տևողությունը սովորաբար տատանվում է 1-ից 5 րոպեի սահմաններում եւ կարող է հասնել մինչեւ 10 րոպե եւ ավելի։ Կայծակի շարժման արագությունը տատանվում է 0.5-ից 1 մետր վայրկյանի սահմաններում։ Գույնը սովորաբար նարնջագույն է կամ դեղին, սակայն հանդիպում է նաեւ կապույտ կամ սպիտակ գույնի գնդային կայծակներ։ Գնդային կայծակները շարժվելով մթնոլորտի ստորին շերտում կարող են ներթափանցել տներ, պայթել, առաջացնելով ավերածություններ եւ մարդկային զոհեր։ Ըստ ամենատարածված թեզի, գնդային կայծակներն առաջանում են ուժեղ ամպրոպների ժամանակ գծային կայծակների հատման վայրում։ Գիտական վերջին ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ գնդային կայծակներն առաջանում են երկու գծային կայծակների հատման արդյունքում։ Գնդային կայծակի վտանգավորության աստիճանը հասկանալու համար բերենք միայն մեկ բնութագրող մեծություն։ Չափումները ցույց են տվել, որ կայծակի հոսանքի ուժը տատանվում է 20000-ից մինչև 200000 ամպերի միջև, իսկ լարվածությունը բարձր է եւ կարող է հասնել 50 միլիոն վոլտից։ Գնդային կայծակների ժամանակ չի կարելի օգտվել բջջային հեռախոսից, ցանկալի է այն անջատել, պետք է անջատել նաև տանը առկա բոլոր էլեկտրական սարքավորումները։ Այսքանը գնդային կայծակների մասին, կհանդիպենք։